Եվ անպայման Սյունիքի մարզի այն ֆերմերներին, ֆերմերային տնտեսություններին, ովքեր ունեն խնդիր արոտավայրերի եւ խոթարքների կորստի հետ, մենք իհարկե նաեւ նրանց աջակցության ծրագրերի մասին անպայման կմտածենք, բայց մեր տրամադրությունն ու տրամադրվածությունը պիտի լինի այն, ոչ թե այն, որ մենք վայ խոթարքի կամ արոտավայրի պակաս ունենք, ոչ, մենք չունենք։ Բառացի այսօրվա մեր եւ խոշոր եւ մանր եղջերավոր անասունների գլխականակը մեր խոթարքներով եւ արոտավայրերով առնվազն կարելի է եռապատկել։ Եվ մենք այո աջակցության ծրագրեր ենք իրականացնելու, որպեսզի այս խնդիրները լուծենք։ Դա անասնագլխականակի կառավարման խնդիր է, դա մասնագիտական խնդիր է եւ կառավարությունը ամեն ինչ կանի այդ խնդիրը լուծելու համար։ Սա տնտեսական մասով, սև ջրի հետ կապված իրադրության վերաբերյալ։ Մեր դիրքորոշումը միանշանակ է եւ աներկվա, ընդ որում մեր դիրքորոշումը պաշտպանում են մեր միջազգային բոլոր գործընկերները՝ Ռուսաստանը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ մյուս երկրները, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ադրբեջանի զորքերը միանշանակ եւ աներկվա պետք է դուրս գան մեր երկրի սահմաններից անդին, եւ այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Մենք այսօր աշխատում ենք այդ ուղղությամբ եւ սերտորեն աշխատում ենք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ, աշխատում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հետ, եւ մեր պլանը հետեւյալն է. Ա. ռուս սահմանապահները պետք է տեղակայվեն, եւ շնորհակալ եմ, որ ռուսաստանցի մեր գործընկերները համաձայն են այդ տարբերակին, տեղակայվեն սահմանի երկայնքով մի քանի, մոտավորապես 1 տասնյակ, այսպես ասած, սահմանային կետերում, որից հետո տեղի ունենա զինված ուժերի հայելային հետկաշում դեպի մշտական տեղակայման վայրեր, որից հետո միջազգային հովանու ներքո տեղի ունենա սահմանի դեմարկացիա եւ դելիմիտացիա սոտք խոզնավար հատվածում։ Ես էլի խնդրում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, շատերը փորձում են եւ պիտի փորձեն ձեզ վախեցնել դեմարկացիա, դելիմիտացիա տերմիններով, բայց պետք է մենք այդ տերմիններից չվախենք, որովհետեւ ցանկացած անկախպետություն ի վերջո հանգելու է սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիա անելու անհրաժեշտությանը։ Ուզում եմ անդրադառնալ նաեւ Գորիս Մեղրի հատվածի, ուրեմն սահմանային պահպանության խնդիրներին, եւ ձեզ մի տեղեկան կարդալ այսպիսի, որպեսզի տեղեկացված լինեք։ Ուրեմն ներկայումս Հայաստանի Հանրապետության հարավ արևելյան սահմանը անցնում է Սյունիքի վարձով, որի համար առաջացել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի տեղակայման հարց։ Ներկա պահին սահմանապահ զորքերը պահպանություն են անցել սահմանային բնագիծ Գորիս Կապան հատվածում, որի երկարությունը 115 կիլոմետր է։ Այդ հատվածում նախատեսվում է կառուցել թվով 8 հատ ուղեկալ, այն է Գորիս համայնքի Չիլսվում ժողովուրդ։ Բայց այս սկզբից որն էց խոսում էի, լսվում էր, չէ՞։ Դե բայց այս տեքստը դեն չեմ կարող կարդալ, ժողովուրդ, ասենք հիմա պատկերացնում եք մոտավորապես հենց այդ հատվածում նախատեսվում է կատարել։ Լավ, ես կտորը, լավ եկեք, ես հատվածները ունեմ բանում, կապանում կկարդամ, որպեսզի խոսքը նրա մասին է, ժողովուրդ, լավ ես տեղեկանքը, որ հիմա այն հատվածներում, որտեղ անցել է մեր սահմանապահ զորքերի հսկողության տակ, կառավարությունը 2.5 միլիարդ դրամ հատկացրել, որպեսզի այդտեղ սահմանապահ ուղեկալներ կառուցվեն եւ սահմանային պահպանությունը լինի տեղի ունենա բարձր մակարդակով։ Եվ ես ուզում եմ ձեզ մի բան ասել, այո, այդտեղ մենք արագության խնդիր ունենք, մի շատ տրիվիալ պատճառով, որ մենք փորձում ենք եւ ուզում ենք ամեն ինչ անել օրինական ձևով, նույնիսկ ես հիմա հանձնարարում եմ, ասում եմ, գնացեք ուղիղ, առանց մրցույթի, գնեք, տարեք, դրեք, բայց ընթացակարգերով անցնում են եւ առաջիկայում մեր այս սահմանային հատվածը կլինի լիարժեք վիճակում։
հաջորդ խնդիրը իհարկե մեր սահմանային անվտանգության մասին է։ Ժողովուրդ ջան, երբ որ մենք սովորաբար խոսում ենք սահմանային անվտանգության մասին, մեր միտքը սովորաբար գնում է սահման և հասնում է սահմանում կանգնած զինվորին։ Բայց ես էլի ուզում եմ ձեզ ասել, որ սահմանի և արտաքին անվտանգությունը զինվորից ոչ թե սկսվում է, զինվորով ավարտվում է։ Սահմանային անվտանգությունը սկսում է այստեղ, սկսում է այն փողոցի երկայնքներով, շարված կրպակների աշխատանքով, սկսում է նրանից, թե մենք գործարարները, բիզնեսը ինչքան հարկավճարում պետական բյուջե։ Սա է ամենակարևորը, որ մենք պետք է արձանագրենք։ Պետական սահմանի պահպանությունը, սահմանի պահպանությունը այն 100 միլիոնավոր դոլարներն են, որ Սյունիքի մարզից ձեզ հայտնի պաշտոնյաների միջոցով հոսել են դեպի օֆշորային գոտիներում գտնվող հաշվի համարներ։ Եվ ես ուզում եմ ասել, այն մարդիկ, ովքեր Հայաստանը, ամբողջ Հայաստանը, մնացած Հայաստանը ուզում են հակադրել Սյունիքին, ինչ որ Լեռնահայաստանի գաղափարներ են իհայտ բերում, եւ այլն, եւ այդպես շարունակ, ես ուզում եմ ասել, որ այո, այդ մարդկանց հայրենիքը Սյունիքի այդ մարդկանց համար հայրենիք չէ, այլ օֆշորային գոտում գտնվող հաշվի համարները լիցքավորելու աղբյուր, այլ ատկատներ վերցնելու աղբյուր, այլ գրուզավիկներ աշխատացնելու աղբյուր, այլ սեփական սպաներով ժողովրդին պատկանող հարստությունը Զանգեզուրի պանձամոլիբդենային կոմբինատի պտտելով իրենց ու հարազատների գրպանները լցնելու աղբյուր, սահմանային մաքսային տերմինալներ աշխատացնելու աղբյուր, և մենք դրանց այդ բոլոր աղբյուրները կտրելու ենք և վերադարձնելու ենք ժողովրդին։ Ինչու միջև հիմա չեն կարե։ Ինչու միջև հիմա չեն կարե։ Այսօր մարդիկ կան անգամ Գորիսում, Սիսիանում, մնացած քաղաքներում, որ իրենց փորձում են իրենք իրենց ներկայացնել որպես բարեգործ։ Դուք բարեգործ չեք, դուք զինվորի հացը գողացածներ եք, և դուք պետության առաջ ձեր պարտավորությունները հատիկ-հատիկ կատարելու եք։ Հիմա, բայց հարց կծակի, ինչու միջև հիմա այդ ամեն ինչը չի արվել, մի պարզ պատճառով, ժողովուրդ ջան, որովհետև այդ ամեն ինչը անելու ինստիտուցիոնալ մեխանիզմներ չեն եղել։ Ձեզ թվում է Գորիսում, Քաջարանում, Մեղրիում ոմանք ինչի են առանձնապես ակտիվացել, որովհետև 2020 թվականի սեպտեմբերից Հայաստանում սկսել է գործարկվել ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենսդրական կարգավորումները։ Ես իրենց բունտար ներկայացնող համայնքների ներկայացուցիչները, համայնքների որոշ ղեկավարներ, նրանց քրեական օրենսգիրքն է սպասում և քրեակատարողական հիմնակները։ Բավական է, հերիք է, նրանք օգտվեն և չարաշահեն մեր համբերությունը, նրանք չարաշահեն մեր սիրո և համերաշխության հեղափոխությունը, նրանք չարաշահեն մեր թավշա հեղափոխությունը։ Այս ընտրություններում թավշա մանդատը փոխարինում ենք պողպատե մանդատներով, և բոլոր մեխի գլուխներին, այդ թվում տեղական ինքնակառավարման մարմինների, հատ-հատ սրանով արմատախիլ ենք անելու ձեր օգնությամբ, ձեր մանդատով։ Մի՛ կողմ բաժանել, մի՛ կողմ բաժանել, մի՛ կողմ բաժանել, մի՛ կողմ բաժանել։
Եվ այո ասում եմ Այս ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացին դուք բոլորդ պիտի ձեր պատասխանը տաք հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին դուք բոլորդ պիտի պատասխանը տաք մարտի 1-ի մարդասպաններին դուք բոլորդ պիտի պատասխանը տաք Դաշնակցական Պողոս Պողոսյանին, Պապլավոկի Զուքարանում, ծեծելով սպանողներին։ Եվ էլի ասում եմ, բոլոր ընդհուպ են դաշնակցականները, ովքեր այս ընտրություններում կքվյարկեն Պողոս Պողոսյանին, ծեծելով սպանածները օգտին, Այո, նրանք կպղծեն իրենց կուսակցության դրոշը, կպղծեն իրենց կուսակցության անդամի արյունը։ Եվ մենք այս ընտրություններում ժողովրդի իշխանությունն ենք վերահաստատելու Հայաստանում։ Եվ այս ընտրություններում ժողովուրդը պիտի պատասխանը տա բոլոր այն դեպքերի համար, առևանգված գորեսցիների ու քաջարանցիների համար, որոնք առևանգվել են պատվալներում ծեծվել են, նվաստացվել են, այս ընտրությունները պետք է լինի այդ ուժերի պատասխանը, որից հետո, այս մանդատով, յուրաքանչյուրին իր տեղն ենք դնելու ժողովրդի մանդատով։ Եվ դուք արեք ձեր քայլը եւ ընտրություններից անմիջապես հետո կտեսնեք այս մանդատը գործողության մեջ, Մեղրիում, Քաջարանում, Գորիսում, Սիսանում։ Ես այն քվեաթերթիկը, որով դուք պիտի տաք Հայաստանը երկար տարիներ գեղեկաց, տնտեսակաղաքական, գեղեքող էլիտայի պատասխանը։ Ես քվեաթերթիկի վրա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու անունն է գրած Եվ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր պատասխանը տա ես պատերազմի ավարտի օրը եթեր մտա եւ Հայաստանի քաղաքացիներին կոչ արեցի պատրաստվել քաղաքացիական վրեժի ահա հունիսի 20-ն է քաղաքացիական այդ վրեժի օրը Եվ այդ վրեժի գործիքը մեկն է Քվեաթերթիկ համար 3 Քվեաթերթիկ համար 3 Մենք ասում են ժողովուրդ ասում են բան անում ասում են Փաշինյանը բան անում գոռում է էլ չեն հասկանում որ պետք է ցենց խոսած որ քեղչ հանրավայքի վերջին մարդիկ լսեն Հիմա վերջում գոնե լսվում է Շատ լավ Եվ ուրեմն հունիսի 20-ին ժողովուրդ մենք նույնիսկ չենք ասում գնացեք ընտրական տեղամասեր եւ քվեարկեք մեր օգտին Ես չեմ ասում գնա ընտրական տեղամաս եւ քվեարկի իմ օգտին Ես ասում եմ գնա ընտրական տեղամաս եւ քվեարկի քո օգտին յուրաքանչյուրդ քո օգտին յուրաքանչյուրդ քո երեխայի օգտին քո ապագայի օգտին քո քաղաքացիության օգտին քո ինքնիշխանության օգտին քո անկախության օգտին քո պետականության օգտին եւ ուրեմն գնացեք ընտրական տեղամասեր արձանագրեք էլի ոչ բռնի էլի ժողովրդական բայց այս անգամ պողպատյա հեղափոխության հաղթանակը գնացեք եւ արձանագրեք որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա Հայաստանի Հանրապետությունում կա ապագա եւ ուրեմն ապագա կա ապագա կա Apagaca! Apagaca! Apagaca!
Սիրակա Սիրում եմ բոլորիդ Հպարտանում եմ բոլորովդ Եվ խոնարհվում եմ բոլորի առաջ Հզոր, հզոր, հզոր գորիս Հզոր, հզոր, հզոր գորիսեցիներ Հզոր, հզոր, հզոր Սյունիք Գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում, ազատ և երջանիկ Արցախում։ Եվ այս հրապարակում կուտակված հզորագույն էներգիան մենք չենք կարող չփոխանցել Գորիսի փողոցներ, Գորիսի Մեր հաղթական երթը անցնում է Գորիսի փողոցներով Խորհրդում եմ բոլորի Գնացիք, ժողովուրդ, գնացիք